Հունվարի 6 Մայրաթոր Սուրբ Էջմիածին, Քրիստոսի ծննդյան եւ Աստվածհայտնության տոնն է։ Խաչերով եւ խաչվառներով զարդարված հանդիսավոր թափորը վեհարանից մայր տաճար է ուղեկցում վեհափառ Հայրապետին եւ Հանրապետության նախագահին։ Այս անգամ ամփովանին կրելու պատիվ ունեն բարձրաստիճան զինվորականներ, գեներալ-մայորներ Տիգրան Գասպարյանը, Մելս Չիլինգարյանը, Կամո Քոչունցը եւ Ալբերտ Մարդոյանը։ Մայրավանքում հանդիսավոր թափորին դիմավորում են ազգային ժողովի նախագահը, վարչապետը, Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, բարձրաստիճան այրեր, Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետներ, կրթության, գիտության եւ մշակույթի ներկայացուցիչներ, բազմաթիվ հավատացյալներ։ Խորհուրդ մեծ եւ սքանչելի, այսպես են բնորոշել մեր եկեղեցու հայրերը Հիսուսի ծնունդը։ Այդ սքանչելի եւ մեծ խորհրդին հաղորդակից դառնալու լավագույն հրավերն է Սուրբ Ծննդյան պատարագը, որի ընթացքում հնչում է բարի լուրը. Քրիստոս ծնվեց եւ հայտնեցավ, մեզ ձեզ մեծ ավետիս։ Սուրբ Ծնունդը տարվա առաջին տաղավար տոնն է։ Ընդունված ավանդույթի համաձայն պատարագ է մատուցում ամենայն հայոց կաթողիկոսը։ Պատարագի ժամանակ վեհափառի առընթերակալներն են անցած տարեվերջին ձեռնադրված երկու նորաուց եպիսկոպոսներ՝ Հովնան եւ Մուշեղ սրբազանները։ Այսօր նրանց է վերապահված խորանին նորին սրբությանը սպասավորելու պատիվը։ Ղուկաս ավետարանիչն այսպես է նկարագրում Քրիստոսի ծնունդը. Հովսեփը Դավթի տնից եւ ազգատոհմից լինելով Գալիլեայի Նազարեթ քաղաքից ելավ գնաց Հրեաստան Դավթի քաղաքը, որ Բեթխեհեմ է կոչվում, Մարդահամարի մեջ արձանագրվելու Մարիամի հետ, որ նրա հետ նշանված էր եւ հղի էր։ Եվ երբ նրանք այնտեղ հասան, նրա ծննդաբերելու օրերը լրացան, եւ նա ծնեց իր անդրանիկ որդուն, խանձարուրի մեջ փաթաթեց նրան եւ դրեց մսուրի մեջ, որովհետև Իջևանում նրանց համար տեղ չկար։ Մանուկն Աստծո որդին էր, որ աշխարհ եկավ նորոգելու եւ վերափոխելու մարդկանց հոգիները, սեր եւ հավատ հաստատելու միմյանց եւ Աստծո նկատմամբ։ Տեսնելով երկնքում շողացող աստղը, իմաստուն մոգերն ընթառաջ գնացին եւ ընծաներ մատուցեցին մանուկ փրկչին, իսկ հովիվները հրեշտակների հետ օրհնաբանեցին խանձարուրի մեջ մսուրում դրված մանկանը։ Նրանք ճանաչեցին աշխարհ եկած Աստծո որդուն, որ պիտի ազատեր մարդկանց մեղքերից եւ հեռու պահեր մոլորություններից ու կործանարար ճանապարհներից։ Ավետարանական այս տեսարանը պատկերող մսուրն այս օրերին Մայրավանքի բակի ամենամարդաշատ վայրն է։ Մարդիկ նրա մոտ լուսանկարվում են, աղոթում, երազանք պահում։ Հայազգը միշտ հավատա, նույնպես ոնց որ միշտ Ես ցանկանում եմ բոլոր հայ ժողովրդին խաղաղություն եւ սիրով, սեր, խաղաղություն, միություն։ Всего наилучшего, мира, счастья, любви. Առողջ լինենք, հաջողակ լինենք, փառաբանենք մեր Տիրոջը։ Ես էլ կավելացնեի խաղաղություն, որ խաղաղ լինենք, ոչ միայն հոգեպես, այլ նաև պատերազմ չլինի, ամեն ինչը կամաց կդրսևորվի, Աստծո, ասենք, հովանավորությամբ։ Կուզենայի, որ Աստծո նկատմամբ սերը լիներ իրոք մարդկանց հոգիների մեջ, սրտերում մեր լիներ ու դրանից չվախենային ոչ երիտասարդները, ոչ ծերերը, ոչ էլ երեխաները։ Շարունակվում է տոնական պատարագը, այսօր առավելապես ծննդյան շարականներ են հնչում։ Մինչև 4-րդ դարը քրիստոնյա բոլոր եկեղեցիները Սուրբ Ծնունդն ու Աստվածհայտնությունը տոնում էին միասին հունվարի 6-ին։ Այսօր արևմտյան եկեղեցիներն այն տոնում են դեկտեմբերի 25-ին։ Այդ ավանդույթը եկել է Հռոմից։ Արևմուտքում հայտնի էր անպարտելի Արեգակի հեթանոսական տոնը, որը նշվում էր դեկտեմբերի 25-ին։ Կոնստանտին կայսրը որոշում է փոխել հեթանոսական տոնի ավանդույթը եւ հրամայում այդ օրը նշել Սուրբ Ծնունդը։ Հայ եկեղեցին հավատարիմ է մնացել առաքելահաստատ կանոնին եւ շարունակում է Քրիստոսի ծնունդը հունվարի 6-ին տոնել։ Ողջ պատարագի ընթացքում չի դադարում հավատացյալների հոսքը դեպի Մայրավանք։ Մարդիկ գալիս են հենց այստեղ համայն հայության հոգևոր կենտրոնում ստանալու Սուրբ Ծննդյան ավետիսը եւ իրենց օջախներին տանելու վեհափառ Հայրապետի օրհնությունը։ Արդեն 2012 տարի քարոզվում է Փրկչի հայտնության ավետիսը, ուսուցանելով մարդու փրկության համար Աստծո միածին որդու մարդեղացման, աշխարհ գալու եւ մարդկանց մեջ բնակվելու մասին։ Նրանով է մարդկային բնությունը միավորվել Աստվածայինին։ Վեհափառ Հայրապետն աղոթում է մեր ազգի, եկեղեցու եւ պետության համար, որ Աստծո կենթանարար հոգին բոլոր մարդկանց հետ լինի, շնորհի հավատ եւ լույս,
մխիթարի եւ զորացնի նեղությունների ու դժվարությունների ժամանակ։ Գարեգին II-ն իր հայրապետական պատգամն է հղում բարեպաշտ ժողովրդին։ Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգին Սրբո ամեն։ Որ ընդունի զորթին ընդունի եւս կյանսն եւ որ ոչ ընդունի զորթին Աստուծո եւ ոչ ըսկյանսն ընդունի։ Սիրելի հավատավոր ժողովուրդ ի Հայաստան եւ Իսփյուռս, այսօր մեր հոգիներում եւ մտահայացքի առջև աշխարհակեցույց մեծ եւ սքանչելի այն խորհուրդն է, որ ճարակեց երկնքում եւ երկրի վրա, երբ պայծառ աստղը կանգնեց Բեթխեհեմյան քարայրից վեր եւ ռեշտակները ավետեցին փրկիչ Աստվածորդու Սուրբ Ծնունդը ասելով. այսօր Դավթի քաղաքում ձեզ համար ծնվեց մի փրկիչ, որ օծյալ Տերն է։ Ավետարանները պատմում են, թե ինչպես հեռավոր երկրներից եկած իմաստուն մոգերը եւ մերձակայքում գտնվող հովիվներ փութացին դեպի քարայրը եւ երկրպագելով խանձարուրով փաթաթված նորածին մանուկին ողջունեցին փրկչի գալուստը աշխարհ։ Սքանչելախորհուրդ Սուրբ Ծննդյան տոնին ամենքս ուխտավոր ենք Բեթխեհեմի, այցելելով Սուրբ Երկիր կամ մեր հոգին դարձնելով Բեթխեհեմ, մեզ շնորհված հավատքի իմաստությամբ ու զորությամբ երկրպագելու մանուկ Հիսուսին, նրան ճանաչելու եւ ընդունելու իբրև Աստուծո միածին որդին եւ ճանապարհը հավիտենական կյանքի, ինչպես գրում է առաքյալը, ով ընդունում է որդուն, ընդունում է նաեւ կյանքը, եւ ով չի ընդունում Աստուծո որդուն, չի ընդունում նաեւ կյանքը։ Այսօր հայոց Բեթխեհեմ միացնաեց այս սուրբ տաճարում եւ նրա լույսով հաստատված մեր բոլոր եկեղեցիներում մենք սիրելիներ եւ ազգիս զավակունք ցնծությամբ օրհնաբանում ենք ծնունդը մեզ համար աշխարհ եկած փրկչի եւ խոստովանում. դու ես մեր Տերը, դու ես մեր փրկիչը, դու ես աղբյուրը կյանքի եւ ճանապարհը հավիտենության։ Այս խոստովանությունը լուսավորել եւ լուսավորում է մարդկության ուղին։ Քրիստոսով Աստուծո սերը հայտնվեց մարդկանց, Աստվածորդին աշխարհ եկավ վերացնելու մեղքը, հարատելու մաղման խավարը եւ մարդկությանն առաջնորդելու դեպի իր արարիչը, ընդունելու համար հավիտենական կյանքը։ Քրիստոսով Աստվածային սերը տարածվում է ողջ աշխարհի, մարդու եւ բնության վրա, միշտ բարենորոգելու այն եւ կյանքով ու խնդությամբ լեցնելու։ Սակայն Աստվածային կամքին հակառակ ընթացքը կյանքը դարձնում է հիմնախնդիրների ու մարտահրավերների կիզակետ։ Նայենք արդի աշխարհին, այն ծանրաբեռնված է բազում նեղություններով, զրկանքներով, հակասություններով ու բախումներով։ Քրիստոսին եւ նրա պատվիրանների մերժումը ծնում է պատերազմներ ու աղետներ, վնասում երկիր մոլորակը,
պատճառ դառնում հոգու եւ հոգեվորի տկարացման, նաեւ աստվածաշնոր կյանքի բռնի ընդհատման, սպանությունների եւ ինքնասպանության։ Մեր օրերի համընդհանուր ճգնաժամը, որ բացատրվում է քաղաքական, տնտեսական, նյութական պատճառներով, հիմնականում նույնպես օտարացման եւ հերացման հետևանք է դեպի Աստված տանող լուսավոր ուղուց, մեղսավոր ընթացքով երկնային սիրո պարգևներից հրաժարման։ Քրիստոս է կյանքը, նրա պատվիրանները պահելով Աստուծո սերը, ճշմարտությունը, սրբությունը, արդարությունն ու ողորմությունն են իրագործվում աշխարհում, առաջնորդելով այն դեպի բարին ու կատարյալը, դեպի լիակատար կյանք, ինչպես մեր Տիրոջ երկրային կյանքն էր, որը հավատ ու սեր էր երկնային հոր հանդեպ եւ օրհնություն մարդկանց համար։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, հավատն ու սերը այն անսասան հիմերն են, որի վրա հաստատուն մնալով պիտի զորանա նաև մեր երկրի ու ժողովրդի կյանքը, լցվի խնդությամբ ու բերկրանքով, հավատքի և սիրո արգասիքները ազնվության, արդարության, կարեկցության, միմյանց սատարումի և զորակցության բարի գործերն են, որ միշտ ուղեկից են լինելու մեզ, եթե մեր ուղին չխոտորվի Քրիստոսի լուսավոր ճանապարհից։ Մեր օրերում, նաև մեր կյանքում հավատաշեն գործերի աստվածահաճո բազում ձեռնարկների կողքին ցավով կարելի է տեսնել աստվածամերժ ընթացքներ։ Մեր ժողովրդի քրիստոնեական նկարագրին անհարիր բարքեր, ազգային նվիրական արժեհամակարգի խաթարում, նաև հոգևորի անտեսումով նյութականի դրամի գերարժևորում, որը դառնում է գլխավոր նպատակ փոխանակ լինելու կյանքի արդար ու բարի ընթացքը կազմակերպելու միջոց։ Նման դրսևորումները հաստատապես պարպում են կյանքը Քրիստոսի կենարար ներկայությունից, զրկում այն հոգևոր ուրախությունից, գթասրտությունից, մարդասիրությունից, ազնիվ ու վեհ զգացմունքներից, տերունաշնոր փրկությունից։ Քրիստոս զգուշացնում է մեզ այդ կործանարար ճանապարհից ասելով. ինչ օգուտ է մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Սիրելիներ, մեր Տիրոջ ցույց տված ճշմարիտ սիրո օրինակով նորոգենք այսօր մեր կյանքը, որը տակավին զերծ չէ կարիքներից ու դժվարություններից։ Մեր երկրի և ժողովրդի առաջընթացն ու բարօրությունը կասեցնող արտաքին և ներքին հիմնահարցերից։ Ներկա կյանքի խնդիրներն ու հրամայականները չեն կարող սասանել մեր կամքը, հաղթահարելու խոչընդոտներն ու արգելքները և միմյանց աջակից ծառայելու մեր երկրի զորացմանը, ազգային վերելքին և լուսավոր գալիքի կառուցմանը։ Մեր կյանքի առաջընթացը լուսառատ նոր հորիզոններ է պարզելու, եթե համազգային ջանքերի մեկտեղումով հանձնառու գտնվենք գործելու հասարակությանը բարիք բերելու, հայրենիքին ազգին ծառայելու ձգտումով, զուգակցելով օրինապահությունը սիրո,
արդարադատությունը գթասրտության, հարստությունը ողորմության, ուժը աջակցության, կարողությունը սպասավորության հետ, քանզի ընդունում եւ դավանում ենք կյանք պարգևող որդուն։ Այսօր մոգերի ու հովիվների օրինակով խոնարհվենք Քրիստոսի առջև, ընդունենք Տիրոջը մեր սրտերի մսուրներում, նորոգվենք մեզ պարգևած փրկության շնորհով եւ միշտ հիշենք, որ Տիրոջ ողորմությունը սերնդից սերունդ իր երկյուղածների վրա է։ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության հոգենորոգ տոնի առիթով Քրիստոսավանց սիրով ողջունում ենք առաքելական մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, նորին սուրբոցություն Տեր-Տերարամ առաջին մեծիտան Ընկիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Թորգոմ arczepiskopos Մանուկյանին, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Մեսրոպ arczepiskopos Մութաֆյանին, Սրբազան պատարագի արարողությանը ներկա Հայաստանի Հանրապետության նախագահ Տեր Սերժ Սարգսյանին մեծազնիվ տիկնոջ հետ եւ հայոց պետական ավականուն, ողջույն ենք հղում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Տեր Բակո Սահակյանին, հայրապետական մեր օրհնությունն ու սերն ենք բերում մեր եկեղեցու ուխտապահ հոգևոր դասին եւ իսփյուրս աշխարհի համայն մեր ժողովրդին։ Սուրբ Ծննդյան ավետիսով ողջունում ենք քույր եկեղեցիների հոգևոր պետերին, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներին։ Ավետաբեր ու շնորհառատ այս օրը սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղոթենք եւ հայցենք մեր Փրկչին ասելով. Տեր, թող քո Սուրբ Ծննդյան շնորհները լուսավորեն աշխարհը համայն, խաղաղության հրեշտակաձայն ավետիսը հնչի երկրի բոլոր ծագերում, հաջությունն ու համերաշխությունը ուղեկից լինեն ազգերին ու ժողովուրդներին եւ երջանկությունն ու խնդությունը թագավորեն բոլոր հարկերից ներս, բոլոր ընտանիքներում։ Թող քո Սուրբ Ծննդյան լույսի առջև նահանջեն ատելությունն ու հակառակությունը, հուսաբեկությունը, անտարբերությունն ու դառնությունը եւ տխրությունը, եւ համայն աշխարհը բարուրվի քո պարգևած սիրով ու հույսով։ Քո խնամքի մեջ սիրով միաբան պահպանիր Տեր աշխարհասփյուր ազգիս հայոց եւ պարգևիր բարոր ու շեն կյանք, բարգավաճում եւ հզորություն Հայաստան եւ Արցախ մեր երկրին, առավել լույս ու պայծառություն առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն եւ մենք քո խոսքին հավատարիմ գործերով վկայենք մեր հավատքը, մեր սրտերում միշտ զգալով ուրախությունը կենսապարգև քո ներկայության եւ ցնծությամբ ավետելով բարի լուրը քո Սուրբ Ծննդյան։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Շնոր Յարն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին ձեզ եւ ընդամենեսյան ամեն։ Ծննդյան պատարագի ավարտին վեհափառ հայրապետը ջրօրհնեքի սրբազան արարողություն է կատարում։ Այն խորհրդանշում է Քրիստոսի մկրտությունը Հորդանան գետում։ Ջրօրհնեքի ժամանակ հոգևորականների հետ Սուրբ Խորան է բարձրանում եկեղեցասեր ու բարեպաշտ միաշխարհական, որպես ջրօրհնեքի խաչի կնքահայր։ Այս տարի այդ պատվին սիրիահայ բարերար Գաբրիել Ջեմբերջյանն է արժանացել։ Նա Փյունիկ բարեգործական հիմնադրամի նախագահն է, եկեղեցանպաստ բազմաթիվ ձեռնարկների հեղինակ եւ աջակից։ Կնքահայրը հանդիսավորությամբ վեհափառ հայրապետին է փոխանցում խաչը։
Կաթողիկոսն այն իջեցնում է ջրի մեջ եւ հայցում Տիրոջից, որ այն դարձնի զորացնող, հիվանդություններ դարմանող եւ հոգիներ պայծառակերպող։ Նորին սրբությունն աղոթքներով ու շարականների երգեցողությամբ օրհնում է ջուրը, այնուհետև սրբալույս մյուրոն հեղում ջրի մեջ։ Վեհափար Հայրապետը խաչը հանձնում է կնքահորը։ Գաբրիել Ջեմբերջյանն անցնում է հոծ բազմության միջով։ Հավատացյալները համբուրում ու երկրպագում են խաչը։ Կնքահոր խնդրանքով եւ Գարեգին II օրհնությամբ ջրօրհնեքի խաչը կտարվի Սիրիա Գաբրիել Ջեմբերջյանի տուն, որտեղ Սուրբ Էջմիածնից բերված օրհնությունը ստանալու հնարավորություն կունենան նաեւ սիրիահայերը։ Հայրապետական թափորն ուղղվում է դեպի Վեհարան։ Վեհափառը շարունակում է ժողովրդին բաշխել իր օրհնությունն ու Քրիստոսի ծննդյան բարի ավետիսը։ Մայրաթոռի միաբանները հյուրերին ուղեկցում են Ալեք եւ Մարի Մանուկյան գանձատան սրահ, որտեղ ընդունված ավանդույթի համաձայն տեղի է ունենում պաշտոնական ընդունելություն։ Ինձ համար անշուշտ է շատ հոգևորիչ բան է, որ Սուրբ Նիկոլոսավորը Էջմիածնի վրա, այսօր Խորանի վրա ելնել եւ խաչը բռնելը իրավից հուզմունք էր։ Երբ որ գիտեմ մինակ սիրտը շատ արագ խաչը նույնիսկ շարժեր գոր, երբ որ սիրտից տրած է խաչը, գիշարժեր գոր բանեն որ աչափ որ բանի մեջ ուրախության մեջ չեմ գիտեր, yani բամ գլար գոր, yani քիչ մնաց որ մի ուզեի որ յետև ասնել որ բամ հագարակ բարակային բամը չլա։ Թող շողշողա շողակատի ետերու բոլոր այն հայերի աչքերը, ովքեր այսօր իրոք որ Քրիստոսով են ապրում եւ ովքեր երբեք չեն մոռացել իրենց հավատքը առ Աստված։ Շնորհավոր եւ ամանոր եւ Հիսուսի ծննդյան օրը եւ բարեպաշտ հայ ժողովրդիս նոր տարի։ Այս հրաշալի օրը թող մեր ժողովրդի համար եւ հետագայում եւ ընդհանրապես տարվա մեջ միայն բարույթյան, խաղաղության եւ մարդկանց մեջ սերմանվի բարիությունը եւ մեկը մյուսի հանդեպ լինեն համախոհ սիրով, որովհետեւ առանց սիրո չկա աշխարհում որևէ հրաշք։ Ցանկանում եմ խաղաղություն մեր երկրին, անփորձանք ծառայություն մեր զինվորներին եւ որպեսզի մեր զինվորականները իրենց մարտական հմտությունը եւ ձեռք բերեն եւ օգտագործեն միայն զորավարությունների ժամանակ խաղաղ պայմաններում։ Թող պատերազմ չլինի, մենք որպես հաղթող բանակ կարողանանք պահպանել մեր երկրի սահմանները։ Ամեն տարի պետք է կարողանանք մտածել շատ կարևոր մասին, լինել միմյանց հանդեպ հանդուրժող, լինել միմյանց հանդեպ զիջող, լինել միմյանց հանդեպ քրիստոնեավարի, քրիստոնեաբար տրամադրված։ Ես այստեղ գիտեք եկեղեցի եմ կառուցում եւ ինձ համար դա աստվածատուր, այսպես ասած, ստեղծագործական մի հնարավորություն է։ Շատ եմ մտահոգ, որ լավ լինի։ Շատ եմ ուզում, որ գեղեցիկ լինի։ Բարեմաղթելով միայն մի բան կարանք ասենք, այն ինչ որ մեզ ավանդում են, դա առողջությունն է, հաջողություն եւ երջանկություն։ Ամբողջ մեր հայ ժողովրդին եւ մեր շինարարներին եւ մյուս վաստակաշատ մարդկանց։ Այսօր այս կամարների ներքո զգում ենք այդ գեղեցիկ հրաշափարտոնի ազդեցությունը մեր վրա, մանավանդ ոգևորված եւ ոգեշնչված Վեհափար Հայրապետի խոսքերից, նրա քարոզից մեզ ուղղված մաղթանքներից եւ ինչու՞ չէ նաեւ դասերից, որպեսզի մենք հետևենք մեր նախնիների եւ մեր ազգային կրոնին, մեր ուղղված մեր բոլոր սովորույթներն ու նրանից բխող բոլոր երջանիկ պահերը, որից որ մեր ժողովուրդը ոգեշնչվում է։ Շնորհավոր նոր տարի, շնորհավոր Սուրբ Ծնունդ, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Սուրբ Ծնունդը ինձ համար եւ կարծեմ ամբողջ հայ ժողովրդի համար ամենագեղեցիկ եւ ամենաիրական տոնն է։ Ես ուզում եմ ցանկանամ, որ Հիսուսի Սուրբ ձեռքը միշտ մեր ժողովրդի գլխին լինի։ Շնորհավորում եմ բոլորի ամանորը եւ Սուրբ Ծնունդը, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։